Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբ, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր, Հայաստանի վաստակավոր արտիստ, պրոֆեսոր Նորայր Թավթյան. Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբ, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր, Հայաստանի վաստակավոր արտիստ պրոֆեսոր Նորայր Թավթյան. Եվ ահա այսօր մեր սիրելի երաժշտախմբի հետ միասին, համերգի գեղարվեստական ղեկավարի Մխիթարքեցյանի հետ միասին, մեր հրաշալի երաժիշտ մենակատարների հետ միասին, երաժշտական գործիքավորումը և ձևավորումը Տարոն Ավետիսյանի, գործիքավորման մշակումը և փոխադրումը ազգային նվագարանների համար Հայաստանի վաստակավոր արտիստ Արտեմ Խաչատուրի միասին տեղափոխվելու ենք հոգու թռիչքով, էությամբ, իր ողջ նյարդային հյուսքերով հայու բարոյական տեսակի և որակի աշխարը, որտեղ բոլորս նույնանում ենք, քանի որ մեզ համար կա երկ երաժշտություն, մեզ համար կա խոսք, որի թարգմանիչը դառնում է երաժշտությունը, և երաժշտություն, որը էլ ավել գույն է ստանում բառով, հայի բառով, հայի սրտից լեզուն հասած են փոքրիկ պատառիկ փշրանքներով, որ արդեն երաժշտության մեջ որպես երգու մեղեդի լցվում է մեր հոգում մանանայի նման, և այս ամենը մեզ պարգևելու է մեր սիրելի Գրիգոր Բանանցը, ջերմ ծափահարություններ։ Այո, սիրելիներես, մենք այսօր, երբ լսում ենք մեր ազգային ժողովրդական երգն ու խոսքը, բանահյուսությունը, թվում է, թե մի աներևույթ ձեռ հայկական Աստծո կողմից օրհնված երկնել ու պատմությանն է տվել այդ մտքի թռիչքը, այդ խաղերը, այդ ռիթմերը, և դա մեր սրտում դառնում է ազգային, ժողովրդական արժեք, որ մենք էլ անկախ մեզանից փոխանցում ենք ամենաթանկ ժառանգության նման գալիք սերնդի։ Բայց չէ՞ որ այսօր մենք էլ ժամանակակիցն ենք, մեզանում այսօր ներկա իդեմս շատ-շատ այլ արվեստագետների, մտավորականների, բանահավակների, երգհասացների, այնպիսի մի մարդու, որն էլ իր արմատներից
Սնված երկարվեստով ու խոսքով գալիս է ստեղծելու նման գեղեցիկ պատարիկներ, ստեղծելու փոխանցել է դառնալով այն միջնորդը, որ անցյալը ներկան պետք է իմաստավորվեն ապագայի համար մշակույթով, երկով ու խոսքով։ Վստահ եմ, որ այսօրվա երեկոն իր առանձնահատուկ գեղեցկությամբ բոլորիս պարգևելու է բարձր տրամադրություն, եւ մենք միասին հաճելի կերպով այս երեկոն կանցկացնենք։ Բարձր տրամադրություն եմ աղթում բոլորին եւ շարունակենք մեր համերգային ծրագիրը։ Իմ բանանց կատարում է Սամսոն Պանյանը։ Եվ
սրտում միշտ աղոթում է Սիրելիներս, վստահ եմ, որ համաձայն կլինեք ինձ հետ, մենք նկատել ենք, որ կան երգեր կամ բանաստեղծություններ, որոնք ներքին գույնով, ներքին էներգիայով միմյանց շատ նման են։ Այդ տեսակ երգ կամ բանաստեղծություններից են նրանք, որոնք նվիրված են ծնողին, նվիրված են զավակին, նվիրված են հայրենիքին։ Եվ պատահական չէ, որ նույն ամեն մի սարից, ժայռից, քարից ու ձեռքից, ամեն մի թմբից, ամեն մի փոքրիկ ծաղկից ու թուփից ծնունդ է առնում կարոտ, ծնունդ է առնում սեր, ծնունդ է առնում երջանկության զգացողություն, ծնունդ է առնում նաև ցավի զգացողություն, կորուստի զգացողություն, բայց նաև ծնունդ է առնում այն նորից գտնելու, նորից մշակելու, նորից փայփայելու անմահ ձգտումը։ Այսօր մեր համերգային ծրագիրը պատահական չէ, որ սկսեցինք հենց իմ բանանց երգով, քանի որ դահլիճում այսօր շատ են բանանցները։ Ողջունում ենք նրանց։ Սիրելի բանանցիներ, մենք դեռ վերադառնալու պատմություն պետք է կերտենք մի նոր հերոսապատում նոր գալիք սերնդի համար։ Սա դեռ առջևում, իսկ այսօր հենց այդ ճանապարհի գիծն է գծում մեր սիրելի Գրիգոր բանանցի հետ միասին։ Պատմական մեծ հայկի ուտիկ նահանգում Գարդման գավառումի գյուղ կա, բանանց է կոչվում, այսինքն բանանոց, այսինքն աշխատելու վայր, գործարան։ Գյուղ, որը հարուստ է ճրաղացներով, երկաթաձուլարաններով, հայկական կանգուն կամ ավերակ եկեղեցիներով, մատուրներով, ինչպես նաև երկարակյացներով, նրանցից մեկը Մուսումցայա, 103 տարեկան էր, հեգիտի օրեր։ Այսօր, երբ բացում ես պատմության էջերը բանանց գյուղի մասին, որպեսզի իմանաս հայերի թիվը, մի ամսաթիվ է աչքի ընկնում, 1989 թվական հուլիսի 27, իսկ դրանից հետո գրված է մի բառ, չկա, չկա և այսպես շարունակ։ Այդ օրը գյուղի վերջին բնակիչները ենթարկվեցին բռնագաղթի և սփռվեցին հայկական աշխարհի տարբեր վայրերում, նրանցից ոմանք նաև տեղափոխվեցին արտերկրներ, բայց ինչպես և այն ուխտը, որ ամեն մի հայ վերադառնալու է մի օր իր հայրենի օջախը, և այն շարունակում է մեր սրտի տակ տրոփալ, դարձյալ գալու է և առաջնորդելու է մեզ։ Հաջորդ երգը բանանցի ամենաառաջին երգն էր, որ ծնվեց կարոտի և մտորումների բոցերում։ Բանանցեցին մինչ այսօր կարոտը սրտում և աղոթքը շուրթերին դեռ չի կորցրել հայրենի գյուղ վերադառնալու հույսը, ինչպես բոլոր բանանցիները, այնպես էլ բնականաբար մեզանից յուրաքանչյուրը։ Հավատում եմ քեզ, կատարում է Վահե Համբարձումյանը։ Ժողովուրդ, քեզ որներներում այս վարձվի գուրուրդ, ապրել ես դարեր, դարեր մակարել, և քող կրակը միշտ բար ես պահել, քեզ որ առաջին հասկն ես սերմանել, քեզ որ առաջին գինին ես քամել, հույսի դեմ չոքել հետ համոսորել, Հառավաններ ես ողկույս ու ծորել, կեզ որ կերտով ես տարելում եղել, Քարեր ես ձևել, շայրեր ես պեղել, Քարի քարը խղջից նամել ես մարին, Ազնվություն ատ տվել խաչքարին, Երկով աստակով, կոգոգողներով, Հոմատյաններով, սիրով, կողերով, դողթան երկերով, խորուկ մերքերով, և խոյանքներով, կոլույս հանճարի, բանդել ես տարեր, սրի դեմ չարի, բանդել ես տարեր,
Ben ıslare sırıdan şarim. Գիտեմ այս տարի հոխմերում վրդով, դարերից բերած խորին խորրդով, կեզ պիտի նորից նարեկով զտես, խաչքարի տասնիվ լույսով մկրտես, կեզ պիտի նորից նարեկով զտես, խաչքարի տասնիվ լույսով մկրտես, ջրդեմ ես պիտի չարենցյան հրով, Ստակով քո գոթողներով, քո մատյաններով, սիրոտողերով, քո մակուրգինով, քո արդարացով, հարատևության քո արեցվածով, համերժես պիտի լերներում այս լուրդ, հավատում եմ քեզ իմ հայ ժողովուրդ, հավատում եմ քեզ իմ հայ ժողովուրդ. Ավերժես պիտի լերներում այս լուրդ, Համադում եմ քեզ իմ հայ ժողովուրդ, Ավերժես պիտի լերներում այս լուրդ, Համադում եմ քեզ, Համադում եմ քեզ իմ հայ ժողովուրդ. Երևանից բանանց ավտոբուսով տևողությունը 8 ժամ էր եւ պատկերացրեք 8 ժամ լսել կենթանին համերգ որովհետեւ ավտոբուսում էին Գրիգոր բանանցը եւ նրա հարազատները նրանք 8 ժամ շարունակ երգում էին երգում որովհետեւ ծննդավայր էին գնում Մշո խորոտիկ կատարում է Արման Խաչատրյանը Սիրտ
Samik pastik siru khorodik posena gamechim sardi khorodik bakatarnem sirda sona khorodik moratasatsel tun kagam khorodik kesirelem piti arnem khorodik moratasatsel tun kagam khorodik kesirelem piti arnem khorodik Մեր համերգային ծրագրերի ընթացքում կամ համերգային մի հետարքիր պահ կա, որ ինձ համար առանձնահատուկ թանկ է, առանձնահատուկ սիրելի, առանձնահատուկ ոգևորող, որովհետև այս պահին ես պատրաստվում եմ ողջունել դահլիճում գտնվող հայ մշակույթի մեծանուն նվիրյալներին ու գործիչներին, որոնց ներկայությունը մեր կյանքում, մեր մշակույթի պատմության մեջ, սա ուղակի գանձ է, և մենք հպարտ ենք, որ նրանց ժամանակակիցներ ենք։ Ես խնդրում եմ ջերմ ծափահարություններ մեր հայ աշուղական երկարվեստի մեծ պահապանին, Հայաստանի ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյանին։ Առանձնահատուկ ծափահարություններ մեր Գևորգ Մանասյանին, շատ ջերմ։ Եվ այն մարդ, ով չի հարբել, ով չի սիրահարվել, ով չի մեջ բերել երաժշտական այդ մեղեդիները կամ այդ լավ համ ու հոտ ստացած մտքերն ու բառերը, ինչպես անում է մի հոգի Հայաստանում և հայ մշակույթի պատմության մեջ, այդ երգերը այսպես արձանագրվում են սրտիտ վրա ու երբեք չեն մոռացում։ Եվ այդ մեծանուն վարպետն է ժողովրդական արտիստ, Հայաստանի ժողովրդական արտիստ Սասուն Պասկևիչյանը։ Եվ ըստահ եմ, որ նաև իմ հասակակից սերնդից շատ շատերը կխոստովանեն և հպարտությամբ կխոստովանեն, որ նրանց հայակերտման զնդանը, որի վրա թրծվել է տեսակը, հայի դա եղել են այն մարդու երկերը, որոնք ոգի են տվել, ոչ միայն ձայնի, այլ նաև նրա ֆիդայական արտաքնի, կեցվածքի և կատարողական բարձր որակի և ավելի հայրենաշունչ ու բոցավառ տեսակի համար, Սա Սահակյանին, ջերմ ծափահարություն էր։ Ժողովուրդ ջան, շատ են արվեստի գործիչներ, ես ես պետք երևի նայեմ հատ-հատ գտնեմ ու ներկայացնեմ ծափտանք, ես խնդրում եմ, մեկ ընդհանուր մի ջերմ ծափահարություն էր բոլորին, բոլոր նրանց համար, ովքեր սրտացավ են հայու բարոյական, հայու որակական տեսակի համար, որն ապրում է մեր մշակույթի մեջ։ Շնորհակալություն և շարունակում ենք մեր համերգային ծրագիրը և հաջորդ գեղեցիկ երգը, որ ներկայացնելու ենք,
Քեզ սիրել եմ, կատարում է Եվա Եգանյանը։ Գրիգոր Բանանց Շահմուրադյանը, Բանանց կորցրած երգիչ երգահանը, իր ստեղծագործությունների մեջ չէր կարող տեղ չտալ ևս մեկ պատմական երկրամասի, որի գլխավոր խնդիրը եղել է միշտ հայապահպանությունը, գուգարք աշխարի 9 գավառներից մեկը, Ջիվանի, Հավասի, Դեմիրճյան, Վահանտերյան, Լուսինե Զաքարյան, Հակոբ Կոջոյան, Աղասի Այվազյան, Հովանես Քաջազնունի ծնած այս անուշ երկիրը, հողն ու ջուրը, ջավախք աշխարը, հայրենի ջավախք կատարում է այդ հող ու ջուրի ծնունդ Մավր Մկրտչյանը։
Hey Javaki Barcer Sare Zezem Kançum Akancare Hey Javaki Գրիգոր Բանանցը ծնվել է մի ընտանիքում, որտեղ բոլորը երգում էին. Հայրը, մայրը, մորաքույրները, հորեղբայրները, պապիկը և տատիկը. Հրաշալի է, երբ մարդ մեծանում է հայկական մաքուր, զուլալ երգի մթնոլորտում. Ասում են, նման մարդիկ բարի, անկեղծ
եւ ծնողապաշտ են լինում։ Բանանցյան բարությունից ծնված եւս մեկ երկ։ Այն սարի հովին մեռնե։ Կատարում է Արսեն Գրիգորյանը։
Որքանով տեղյակ եմ, Գրիգոր Բանանցը մի մեծ նպատակ ունի, շատ կարևոր նպատակ, ստեղծել հայրենասիրական երկիրի մի մեծ շարք։ Եվ վստահ եմ, որ երբ ստեղծվի այդ շարքը, եւ այդ շարքը փոխանցվի գալիք սերունդներին, այդ սերունդը կգտնի մի նոր որակի հայ կերտելու եւ դառնալու արվեստը, որովհետեւ այդպես եղել է դարեր շարունակ։ Յուրաքանչյուր սերունդ եկել, թրծվել է իր մշակույթով, հայակերտվել ու շարունակել կյանքն ու կենսագրությունը։ Չէ, մյուս տեսակներից էլ են եղել, որ ուրիշ ձև են թրծվել, ուրիշ հովերով, ուրիշ գույներով, ուրիշ էսթետիկայով, ուրիշ մթնոլորտով։ Դե, այդպես էլ է լինում, բայց այս հողի վրա ծիլ տվող, այս հողի ընդերքը հասնող արմատը եղել է ու մնում է հայինն ու հայկականը, ոչինչ, որ մի քիչ տերևները ուրիշ ափերում էլ են թափառում, ոչինչ, միևնույնը, այդ պտուղը իր ծառի հոգին ու արմատին մոտ է ընկնելու։ Դժվար է պատկերացնել հայոց այն տեսակը, որ այսօր մեզանում, ինչպես ժամանակին, երբ մեզ պատմում էին մեր պապերի մասին, որ երգիր են թողել, որ մուշ, սասուն, կարին են թողել, արցունքն աչքերին ու ամեն օր սպասում էին, որ մի օր անցնելու են արազի կուռը, այն կուռն են անցնելու, երգիր են գնալու, կարոտով սպասում էին, տուն տեղ չէին դնում, մի քոլիկ էին սարքում, մեջն ապրում, որտեղ վախտ գալու է ու գնան։ Եկավ անցավ այդ ժամանակները, հայու տեսակը եկավ, որ իր ձեռքն առավ իր իմաստությունը, իր ձեռքն առավ իր զենքը, իր հավատքը, և հանուն պատմական արդարության, որին միշտ ձգտել է, որը երբեք նրան անծած չի տրվել ոչ մեկի կողմից, ոչ մի եվրոպական կամ արևելյան, արևմտյան, քաղաքական, ոչ մի տեսակից անծած չի տրվել հային, վերցրեց ու կայացրեց իր հողն ու հայրենիքը, բերեց, սրբեց անարգությունից, մաքրեց, ու դարձյալ դարձրեց հայինը, և գալու է այդ օրը, որ լինելու է Բանանցում, որովհետև հայու են տեսակն է այսօր մեր կողքին կանգնած, որ անցել է մի զորավոր պատմություն, թրծվել է Արցախյան բոլոր հերոսամարտերում, և այսօր նրանք դահլիճում են, ես խնդրում եմ նրանց ջերմ ծափահարություններ Արցախյան բոլոր հերոսամարտի մասնակիցներին, փառք ու պատիվ հայ զինվորին, փառք ու պատիվ հայ սպային, և և իհարկե առանձնահատուկ խոնարհում ու հարգանք մեր զոհված տղերքի ընտանիքներին, Արցախյան տարբեր հերոսամարտերի, մասնավորապես ապրիլյան հերոսամարտում զոհված մեր զավակների ընտանիքներին, որոնք հատուկ շնորհակալություն են հայտնել այս համերգին հրավիրվելու համար։ Խորին շնորհակալություն ձեզ, մենք ենք ձեզ շնորհակալ ու խոնարհվում ենք։ Եթե թույլ կտաք, պարոն Բանանց, ուզում եմ մի փոքրիկ մտքով դիմել։ Մենք հատուկ այն տեսակ ավտոբուս ենք ընտրելու, որը որքան էլ ուշ տա իրեն, միևնույն է, 8 ժամում պետք է Երևանից հասնի Բանանց, այդ օրը գալու է, ու դուք եք այդ օրը ասելու, թե ոնց պիտի երգենք ու ոնց ենք գնալու։ Այլ ընտրություն չկա, կգա այդ օրը, գալու է ու մենք անցնելու ենք այդ ճանապարհը հպարտ,
անցնելու ենք սիրով, որովհետև կա մի նախապայման մեր տեսակի մեջ։ Հանուն հայրենյաց հողի մենք չենք մարտնչում վարձկանի ուժով, գնված զինվորի տեսակով։ Մենք մարտի ենք դուրս գալիս մեր հայրերի, մեր եղբայրների, մեր որդիների, անգամ մեր քույրերի եւ մայրերի կյանքի գնով։ Ուրեմն դա հաղթանակ է լինելու։ Հավատում ենք այդ հույսով, չլիներ այդ հավայտքը, չեր լինելու այս հաղթանակը, այն ինչ որ արդեն ունենք։ Եվ այս ամեն ինչը թրծվել է դարձյալ նոր սերնդով երկված երկերով։ Եվ այսօր մի գեղեցիկ սերնդափոխանակություն է կատարվում, ներկայանում ավելի ճիշտ ձեր ուշադրությանը։ Երկը կոչվում է Ֆիդայի զինվորի, կատարում է Սահակ Սահակյանի թոռը, Վարդան Սահակյանը։ Երբ հեղինակը երգ է գրում,
Մտքում արդեն պատկերացնում է կատարողի ձայնը։ Ու չսխալվեց բանանցը։ Այս երգը հասավ նուրբ թավշյա ձայն ունեցող մի երգչի։ Երգիչ, երգահան, հայրենի երգ ժողովրդական երգի ստուդիայի ղեկավար, մեր այսօրվա համերգի կազմակերպիչ և գեղարվեստական ղեկավար Մխիթար Քեթյան։ Հորսերը։
Բանանցը սկսել է երգեր գրել, երբ 40-ն անցեր։ Ասելիք նա ինքան էր կուտարկվել ներսում, որ անհնար էր պահել։ Նա ինքներ են հարց տվեց. Ինչու այդքան ուշ, ինչու օտարապերում։ Հետո գտավ դրա պատասխանը։ Պիտի մրսես, որ հասկանաս, թե ինչ է տակությունը։ Սերդ ինձ վառելա, կատարում են Եվա Եգանյանը և Սամսոն Պանյանը։ Աղջիկ սերդ ընձի վառելա, խորոմոտիկ ծամով աղջիկ բաքդ խելքը սառելա, սերդ սիրտս վառելա, վառել, վառել, վառելա, խելքը սառել, տարելա, տարել, տարել, տարելա, էլի է քամսուտ նշան, տան կիրա սիրո նշան, էլի է քամսուտ նշան, տան կիրա սիրո նշան. Shantam bira siro na shantam Aghchi du hamov aghchik seret anzi varela Solerom nazov aghchik bakat khelke sarela Seret sirtes varela Varel, varel, varela Khelke sarel tarela Tarel, tarel, tarela Eli e kamsut neshan Tam gira siro neshan Eli e kamsut neshan Tam gira siro neshan Bankira siro neshan Eliye tansu neshan Bankira siro neshan Ջահեր սերը մեր սրտերը վառելա Սիրոդ բախտավոր ձերքով սիրոդ ուրը տարելա Սերը մեզի վառելա Վառել, վառել, վառելա Խելքն ի սարել տարելա Տարել, տարել, տարելա Էլի է թացըտ նշան Կան գիրը սիրը նշան Էլ է թացըտ նշան Որդեք մեզ սիրո նշան Էլ է Yeah.
Եվս մեկ գեղեցիկ զուգերք։ Հայաստան անունը տալիս կատարում են Գրիգոր Միրզոյանը եւ Լուսինե Գասպարյանը։
Խոսքը վերաբերվում է պոետին, այս բառի մեջ կարելի է տեսնել երկու մարդ, երկու արվեստագետի տեսակ. Երբ գրվում է բառն ու բանահյուսությունը, խոսքը, և երբ գրվում է երաժշտությունը. Ես վստահ եմ, որ այս երգը դարձյալ մեզ համար դառնալու է անմոռանալի և առանձնահատուկ սիրելի, Հայաստան ասելիս, խոսք. Համոսահյան և երաժշտությունը Գրիգոր Պանանցի։ Մեկ անգամ էլ խնդրեմ ջերմ ծափահարություններ։ Սիրելի բարեկամներ, մեր համերգային ծրագրի առաջին մասը մոտեցավ ավարտին, խորին շնորհակալություն ենք հայտնում և մաղթում բարձր տրամադրություն երկրորդ բաժինը նաև ունկնդրելու համար։ Իսկ մինչ այդ Ջեմասրահում կարող եք ձեռք բերել Գրիգոր Պանանցի բանաստեղծությունների ժողովածուն և երկերի ձայնագրության ձայնասկավառակները։ Կհանդիպենք մի քանի րոպեից։